Ողջույն սիրելիներ։ Այսօր Խոսելու եմ այս կյանքի ընթացքի այն գլխավոր նպատակի մասին։ Մենք խոսեցինք մեր աշխատանքից, մեր հայրենիքից, մեր գողությունից, մեր սիրո մասին, մեր նիստուկացի մասին, մեր հավատքի ճանապարհի մասին, բայց այդ ամենն ինչը ուր է տանում մեզ։ Որենք մենք ուղվում։ Ինչու պետք է պահենք այդ բարոյական ստանդարտները, նորմերը։ Ինչու պետք է մենք գայլենք այն, այն ճանապարհով, որի մասին որ մենք խոսում ենք։ Այսօր խոսելու եմ մեր ազատագրման մասին եւ մեր բարգության մասին։ Ազատագրում։ Հիսուս Քրիստոսի հիմնական նպատակներից մեկը սա էր՝ ազատագրել մարդուն, ազատել մարդուն այն մեղքերից, որի մեջ մարդը ընկնում է։ Հիմա առաջին հայացքից տվում է տեսա վերացական ինչ որ մի գաղափար է ազատագրվել ինչ որ մի բանից։ Ես ազատ եմ, ես կարիք չունեմ ազատագրման։ Ես հայոյոգ եմ եւ ես ինձ լավ եմ զգում հայոյանքի մեջ։ Ես գողացող եմ եւ ես ինձ լավ եմ զգում իմ գողության մեջ։ Սակայն ազատագրումը ավելին է, քան միայն ազատվել այդ գողության մեջից կամ հայությանքի մեջից։ Ազատագրումը դա մարդու վերածումն է, պայզարացումն է, լուսավորումն է։ Այն ձևն է, որտեղ մարդը կարող է ինքն իրեն ամբողջականացկալ։ Ինչպես այս հարորտաշարի սկզբում արդեն ասացի, Տիրոջ նպատակը ո՞րն է, որպեսզի մարդը լինի ազատ, մարդու թևերը լայն բացվեն, մարդը կարողանա իր ընտրության մեջ ազատ լինել։ Հիսուս Քրիստոս գալիս է ազատագրելու մեզ այդ կապանքներից, որոնք մեզ խանգարում են մեր ամբողջականությունը զգալու համար։ Եվ ազատագրման նպատակը ո՞րն է տանել փրկության։ Պողոս արաքյալը հետեւյալ միտքն է ասում հրոմեացիներին ուղված նամակի մեջ. ասում է <coughs> որովհետև սրտով հավատում են գարթարանալու համար եւ բերանով խոստովանում են քրկության համար քանի որ սուրբ քիર્કն ասում է ամեն ոգ որ հավատա նրան չի ամաչելու խտրություն չկա հրյայայի ու հետանոսի միջև որովհետև նույնն է բոլորի տերը ձեռնահաս բոլոր նրանց անդեպ ովքեր կանչում են իրեն եւ վերջապես քանի որ ամեն ոգ ով կանչի տիրոջ անունը կփրկվի Որեմն փրկվել ինչ որ մի բանից, երբ մենք 안դրադառնում ենք փրկությանը։ Փրկվում եմ ես ջրեղեղից, փրկվում եմ ես այրվելուց, փրկվում եմ ես ավտովտարից, փրկվում եմ ես հիվանդությունից։ Հիսուս Քրիստոս ինչից է ինձ փրկում վերջի վերջո։ Նա ինձ փրկում է կորստից, մեղքի մեջ մնալու կորստից։ Նա ինձ փրկում է անաստնական մաղարտակի մեջ մնալու այդ դժանությունից որի մասին ես չեմ հասկանում եւ կհասկանամ անառակ <body> նման, երբ սկսեմ միայն խոզերի հետ միասին ուտել եւ հիշել իմ հորտունը։ Ուրեմն Քրիստոս ինձ փրկում եւ ճանապարհն է տալիս վերադառնալու հայրական տուն, վերադառնալու այն օջախը, որ Տերը ստանել է նաեւ ինձ համար եւ ձեզ համար։ Ուրեմն ազատագրում せփական կախվազություններից, せփական մեղքերից եւ せփական մոլուսկերից եւ փրկություն այդ ճիրաններից դառնալու դեպի հայր աստված, տանալու դեպի այն բարձր արժեքը, որ կոչվում է մարդ, աստծո պատկերով եւ նմանությամբ։ Սիրելներ, Քրիստոսի նպատակը սա է՝ բրկել մեզ, հասցնել հավիտենության։ Արդյոք մեր նպատակը դա է։ Արդյոք մենք ուսումենք, որ դա լինի։ Եթե ուսումենք, ապա վստա եղեք, որ Տերը մեզ ցույց է տվել այդ ճանապարը, այդ ճանապարը ծիրոջ խաչով հարթված ճանապարն է։ Ես եթե ուզում եմ կը պիտի կագնենք այդ ճանապարհի վրա, բայց միայնակ չենք կարող, որովհետեւ մարդը չի կարող ինքնուրույն փրկվել իր գործերի շնորհիվ, ինչպես արաքյալն է ասում, որբիսի հետո չի բարձենա ասելով թե ես արեցի դրա համար փրկվեցի, այլ փրկությունը ጢրոջ ողորմության դրսևորումն է, եւ դրա համար յուրական ճուրմեկս փնտրելու ենք նախ եւ առաջ այդ ողորմությունը մեր կյանքի մեջ, որբիսի կարողանանք այդ ողորմությամբ Հիսուս Քրիստոսի ներկայությամբ գտնել այդ ճանապարը։ Հիվանդ եք, կախված եք ինչ որ մի բանից, կապված եք ինչ որ մի բանի հետ, ունեք մտածումներ, ունեք խնդիրներ, չեք գտնում ելքը ճանապարը, հավատացեք, որ այդ ամենից առաջ պիտի գտնեք կյանքը իրապես արժեվորելու ճանապարը Հիսուս Քրիստոսով եւ այդ ճանապարի մեջ կգտնեք նաեւ բոլոր ձեր խնդիրների պատասխանները որը դեպերն ասում է. Եկեք ինձ մոտ բոլոր հոգնածներ եւ ծանրաբեռնվածներ, եւ ես հանդիպիտам ձեզ։ Ուրեմն ես հոգնած եմ իմ աշխարհիկ խնդիրներով, ծանրաբեռնված եմ իմ ունեցած բարդկերով, վերկերով, չարջարանքներով։ Գնում եմ դեպի Քրիստոս, որபிսի գտնեմ, ազատվեմ այդ բեռից, այդ ծանրաբեռնվածությունից եւ փրկվեմ, կարողանամ դուրս գալ այդ խնդիրներից միայն Հիսուս Քրիստոսով։ Թող Աստված օրհնի ամենքիս։ Չմոռանալու մեր Տեր Հիսուս Քրիստոսի փրկաբեր, ավետիսի եւ նրա ներկայության մասին եւ կայլելով խաչի ճանապարով կարողանանք թե տևացնել ինքներս մեզ հասցնելու համար դեպի հավիտենություն կամ այն է թե աստ զհետ աբրելո կյանք աստվածորդնի բոլորից